1972 թվականի հոկտեմբերի 13-ին ուրուգվայական ռեգբիի մի թիմ, որը հայտնի էր որպես Old Christians Club, ինքնաթիռով ուղևորվում է Չիլիի հատուկ խաղի մասնակցելու համար։ Նրանցից շատերը երբևէ չէին լքել երկիրը, ուստի սա շատ հուզիչ էր, եւ ընտանիքի որոշ անդամներ նույնպես միացել էին նրանց աջակցելու համար։ Երբ նրանք սկսում են մոտենալ Անդյան լեռներին, որոնք բաժանում են Չիլին եւ Արգենտինան, ինքնաթիռը մի քանի անգամ ցնցվում է։ Ուղևորներից մեկը բացատրում է, որ Արգենտինայից փչող տաք քամիները բախվում են լեռնային սառը օդին, ինչն առաջացնում է ներծծող էֆեկտ եւ թեթև տուրբուլենտություն է առաջացնում։ Սակայն երբ ինքնաթիռը շարունակում է ընթացքը, տուրբուլենտությունն ուժգնանում է, եւ հանկարծ ինքնաթիռը մի քանի մղոն ներքև է սլանում։ Օդաչուները ստիպում են ինքնաթիռին շարունակել թռիչքը փոթորկոտ քամիների միջով, մինչդեռ բոլորն ամուր բռնվում են եւ ականատես լինում, թե ինչպես են իրենց իրերը թափվում միջանցքում։ Մեկ վայրկյան նրանք տեսնում են արևը, որից հետո ինքնաթիռը նորից ներքև է գահավիժում եւ հարվածում լեռանը, կիսվելով երկու մասի։ Խաղացողներից մեկին քամին քշում տանում է ինքնաթիռի պոչի հետ միասին, իսկ առջևի մասը շարունակում է ընթացքը, մինչև բախվում է ձյանը, բոլոր նստատեղերը հարվածելով միմյանց եւ տարբեր սարսափելի եղանակներով մի քանի մարդու կյանք խլելով։ Ողջ մնացածները մեկ առ մեկ փորձում են դուրս գալ շոկից եւ թողնում են իրենց նստատեղերը, օգնելու ծակուղիներում սեղմված ուղևորներին։ Ամենուր արյուն է, եւ բժշկականի երկու ուսանող փորձում են ուղղորդել կոտրված վերջույթներ ունեցողներին, օգնելով նրանց հանդարտվել։ Մի քանի տղաներ ստուգում են օդաչուին, բայց նա մահանում է ընդամենը մի քանի բառ ասելով, իսկ ռադիոկապը չի աշխատում։ Մյուսները փորձում են օգնություն կանչել, բայց ապարդյուն։ Ջերմաստիճանը սկսում է արագորեն նվազել, հատկապես երբ գիշեր է ընկնում, ուստի ողջ մնացածները խմբվում են ինքնաթիռի ներսում, օգտագործելով մարմիններն ու պայուսակները, ցանկացած անցք փակելու համար։ Նրանցից շատերը չեն կարողանում դադարեցնել խուճապը կամ լացը, ուստի ամեն կերպ փորձում են սփոփել միմյանց։ Առավոտյան նրանք հայտնաբերում են, որ եւս մի քանի մարդ մահացել է ցրտահարությունից։ Փոթորիկն անցել է, եւ արևը պայծառ է, ուստի նրանք շուրջն են նայում եւ մղոններով ոչինչ չեն տեսնում, բացի ձյունից ու լեռներից։ Խումբը որոշում է, որ պետք է սկսեն աշխատել գոյատևելու համար։ Նրանք դուրս են բերում նստատեղերն ու բեկորները ինքնաթիռից, որպեսզի գիշերը բոլորի քնելու համար տեղ լինի, այնուհետև վիրավորներին տեղափոխում են այնտեղ, որտեղ ամենաշատն է արևի լույսն ընկնում, առաջնահերթություն տալով նրանց խնամքին։ Ցանկացած իր, որը գտնում են եւ կարող է օգտակար լինել, պահում են ճամպրուկներում պաշտպանության համար, իսկ բոլոր պայուսակներն ու ճամպրուկները մանրակրկիտ խուզարկում են սնունդ գտնելու ակնկալիքով։ Մարմինները հեռացնում են ինքնաթիռից եւ հավաքում մոտակայքում, ծածկելով ձյունով, որպեսզի չփտեն, հուսալով, որ կկարողանան դրանք իրենց հետ վերցնել, երբ օգնություն հասնի։ Առաջին օրն արդեն ունեին 11 զոհ, գումարած այն տղան, որը թռավ պոչի հետ միասին։ Կազմակերպվելուց հետո նրանք թեթև նախաճաշում են, արդեն իսկ զգուշորեն չափաբաժիններով բաժանելով սնունդը, որպեսզի այն երկար հերիքի։ Հանկարծ նրանք լսում են անցնող ինքնաթիռի ձայնը, ուստի փորձում են գոռալ եւ թափահարել ձեռքերը, բայց նրանց չեն նկատում։ Իրենց երկրորդ գիշերը նրանք պատրաստվում են քնել ինքնաթիռի ներսում, պայուսակների հագուստներն օգտագործելով որպես ծածկոցներ, իսկ բացվածքը փակելով ճամպրուկներով։ Երրորդ օրը Նանդոն վերջապես արթնանում է։ Նա անգիտակից էր վթարի պահից ի վեր, ուստի նրան ստիպված են լինում բացատրել, թե ինչ է պատահել։ Նրա մարմինը սարսափելի վիճակում է, բայց նա միևնույն է սողում է գետնով, որպեսզի լինի քրոջ կողքին, որի վիճակը նույնպես լավ չէ։ Երբ Նանդոն հարցնում է մոր մասին, նրան հայտնում են, որ նա մահացել է, ինչը ստիպում է նրան մտածել Ուրուգվայում մենակ մնացած հոր մասին։ Այնուհետև նրանք օգտագործում են մետաղի կտորներ, ձյունը հալեցնելու եւ ջուր ստանալու համար։ Նրանք նաև գետնին ճամպրուկներով հսկայական X նշան են անում, հուսալով, որ իրենց կնկատեն։ Երբ մեկ այլ ինքնաթիռ է անցնում, նրանք փորձում են հայելիներով արտացոլել արևի լույսը եւ շարունակում են գոռալ։ Ինչ-որ մեկը նկատում է, որ ինքնաթիռի թևերը տատանվեցին, ինչը կարող էր նշան լինել, որ իրենց տեսել են։ Հաջորդ օրը նրանք նորից են լսում ինքնաթիռի ձայնը, բայց այն հեռվում է, ինչը նշանակում է, որ որոնումները կատարվում են այլ տարածքում եւ իրենց չեն տեսել։ Խումբը սկսում է քննարկել գոյատևման տարբերակները եւ հիշում է, որ պոչի մասում կային մարտկոցներ, ուստի պետք է գնալ այն գտնելու։ Հայելիներից եւ նստատեղերի կաշվից պաշտպանիչ ակնոցներ պատրաստելուց հետո 4 հոգի սկսում են բարձրանալ լեռը, պոչը գտնելու համար։ Հենց որ նրանք մի քանի մղոն բարձրանում են, պարզում են, որ վթարի վայրը հեռվից չի երևում ամբողջ ձյան պատճառով։ Սա նշանակում է, որ փրկարարական ինքնաթիռի կողմից իրենց գտնելու հավանականությունը գրեթե զրոյական է։ Այդ պահին նրանք նկատում են, որ ձյուն է գալիս, ուստի 4 տղաները որոշում են առայժմ վերադառնալ վթարի վայր։ Օրերն անցնում են, եւ մեկ շաբաթ անց նրանց սնունդը վերջանում է։ Տարածքում չկան կենդանիներ կամ բույսեր, եւ նրանք փորձում են ուտել քարի վրայի մամուռը, բայց դրա համը լիովին զազրելի է։
Նանդոն նշում է, որ անհրաժեշտության դեպքում կուտի մարմինները և շուտով վեճ է բռնկվում այն մասին, թե արդյոք նրանք պետք է միս վերցնեն մահացած ուղևորներից։ Որոշ ողջ մնացածներ նշում են, որ իրենց մեզը սևացել է, իսկ մյուսները վախենում են դրա համար բանտ ընկնելուց, բայց նրանք համաձայնության չեն գալիս։ Քանի որ ժամանակը շարունակում է անցնել, նրանք սննդի այնպիսի հուսահատ կարիք են զգում, որ սկսում են ուտել այն ամենը, ինչ գտնում են, օրինակ, կոշիկի քուղեր և սիգարետներ։ Սա միայն հանգեցնում է նրան, որ նրանց մեզն ավելի է մուգանում։ 8-րդ օրը Նանդոյի քույրը մահանում է, իսկ Կոկոն որոշում է նամակ գրել իր ծնողներին, նկարագրելով ողբերգությունը, բայց նաև այդ վայրի գեղեցկությունը։ Հաջորդ օրերին ևս մի քանի փոթորիկ է հարվածում նրանց, և նրանց հաջողվում է գոյատևել, թաքնվելով ինքնաթիռի ներսում։ Այնուամենայնիվ, 21-րդ օրը խմբի կեսը հոգնում է ստեղծված իրավիճակից և հայտարարում է. նրանք թույլտվություն են տալիս մյուսներին ուտել իրենց մարմինները, եթե իրենք մահանան։ Այնուհետև նրանք դուրս են գալիս և ապակու կտորով միս են վերցնում մարմիններից, որպեսզի կարողանան նորից սնվել։ Տեսնելով սա, մի քանի հոգի փոխում են իրենց կարծիքը և միանում են դրսի խմբին, վերջապես նույնպես ուտելու համար, և մնում են միայն 5 հոգի, ովքեր հրաժարվում են մարդակեր դառնալ։ Հաջորդ օրը նրանք ստեղծում են համապատասխան համակարգ, գործը անելիս մարմինների մեծ մասը թաքցնելու համար, որպեսզի դա ավելի քիչ սարսափելի լինի, և նրանք, ովքեր չեն մասնատում, ստիպված չլինեն տեսնել դա։ Նրանք նաև սկսում են մսի որոշ կտորներ թողնել արևի տակ, դրանք տաքացնելու համար։ Որոշ ժամանակ անց նրանք ձյան մեջ թաղված մի նոր ճամպրուկ են գտնում և զարմանում են, ներսում ռադիոընդունիչ հայտնաբերելով։ Պարզունակ անտենա պատրաստելուց հետո նրանց հաջողվում է միացնել այն, սակայն լուրերից միայն իմանում են, որ 66 որոնողական առաքելություններից հետո կառավարությունը որոշել է այլևս չփնտրել իրենց։ Ամբողջ խումբը հոգեկան ծանր ապրումներ է ունենում, քանի որ կորցնում են ամեն հույս, և 4 հոգի տեղի են տալիս ու ուտում մարդու միս։ Դրանից հետո 3 տղաներ որոշում են դուրս գալ և այս անգամ պատշաճ կերպով փնտրել ինքնաթիռի պոչը։ Առաջին բանը, որ նրանք գտնում են, մեծ քանակությամբ բեկորներ են և 5 մարմին, ներառյալ այն տղան, որը դուրս էր թռել ինքնաթիռից անկման ժամանակ։ Նրանք շարունակում են շարժվել որքան հնարավոր է արագ, ինչը դժվար է, քանի որ վերելքի ժամանակ շատ են սահում, իսկ սառցե քամիները դժվարացնում են շնչառությունը։ Գիշերը նրանք սեղմվում են լեռան լանջին և փորձում են քնել, մինչդեռ նրանց շուրջը փոթորիկ է մոլեգնում։ Նրանք արթնանում են ձյունով ծածկված, բայց ողջ, սակայն նրանցից մեկը կուրացել է, իսկ մյուս երկուսը շատ թույլ են, ուստի նրանք վերադառնում են, ցած սահելով բեկորներից մեկի վրա։ Այդպիսի տրավմատիկ փորձից հետո վերջին տղան նույնպես համաձայնում է մարդու միս ուտել և արցունքներն աչքերին քնում է։ 17-րդ օրը խումբն արդեն 5 օր է, ինչ պայքարում է փոթորկի դեմ։ Նրանք մնում են ինքնաթիռի ներսում և փորձում են պատմություններ պատմել տրամադրությունը բարձր պահելու համար, բայց հանկարծ հյուսիսափլվածք, ձնահյուս է գալիս ծածկելով ինքնաթիռը և այն լցնելով ձյունով։ Մինչ վերևում մնալ հաջողած մի քանի հոգին խուճապի են մատնվում, նրանցից մեկը դուրս է գալիս և նկատում, որ փոթորիկն ավելի է ուշ գնացել։ Այնուհետև նրանք հուսահատորեն սկսում են փորել ձյունը, դուրս բերելու համար բոլոր թաղված ուղևորներին, և նույնիսկ միզում են ձյան վրա, որպեսզի այն ավելի արագ հալվի։ Մեծ աշխատանքի, ջանքերի և գոռոցների շնորհիվ նրանց հաջողվում է դուրս բերել բոլորին, բացի մի կնոջից, ով այնքան խորն էր մնացել, որ արագ մահացել էր։ Այդ պահին նրանք մի տարօրինակ ձայն են լսում և պարզում են, որ մեկ այլ ձնահյուս է գալիս, որը նորից թաղում է նրանց և սպանում ևս մի քանի տղամարդու, այդ թվում թիմի ավագին։ Ողջ մնացածներն անմիջապես մի քանի անցք են բացում, որպեսզի կարողանան շնչել, բայց սպասելու ընթացքում նրանք կարող են միայն աղոթել, մինչ լսում են թափվող ձյան ձայները։ Երբ նրանք մի փոքր ուժ են հավաքում, 8 մարմին տեղափոխում են անկյուն։ 18-րդ օրը նրանք արդեն 2 օր է, ինչ թաղված են, և սովը դառնում է տանջալից։ Նրանք այլ ընտրություն չունեն, քան սկսել միս վերցնել մարմիններից, բայց այս անգամ դա շատ ավելի դժվար է, որովհետև նրանք չեն կարողանում մարմինների մեծ մասը թաքցնել ձյան մեջ, որպեսզի չտեսնեն նրանց դեմքերը։ Սա նշանակում է, որ նրանք հստակ գիտեն, թե ում են ուտում։ Սա նույնայն այնքան է բարկացնում, որ նա սկսում է փորել և ջարդել պատուհանները, ինչի հետևանքով ապակին վնասում է նրա ոտքը։ Սակայն դա նրան չի կանգնեցնում, և նա շարունակում է փորել։ 20-րդ օրը նրան վերջապես հաջողվում է ձյան մեջ բավականաչափ մեծ անցք բացել, որպեսզի մնացած ողջ մնացածները կարողանան դուրս գալ։ Մի պահ հանգստանալուց և այն փաստից վայելելուց հետո, որ իրենք ողջ են, խումբը սկսում է աշխատել ինքնաթիռը ձյունից դուրս բերելու ուղղությամբ։ Նուման հայտնաբերում է, որ ոտքի վրա կտրվածք ունի, որը ցրտի պատճառով չէր զգացել, բայց նա արամարում է դա և շարունակում է օգնել։ Ի վերջո, արևոտ օրերը օգնում են նրանց դուրս բերել ինքնաթիռը, և նրանք նույնիսկ սկսում են մտածել մի քանի տղամարդու նորից որոնումների ուղարկելու մասին, բայց նրանք դեռևս չունեն այնտեղի սառցե գիշերները գոյատևելու միջոց։ Ի վերջո, նրանք համաձայնում են սպասել ևս մի քանի օր, քանի որ ամառը մոտ է։ 34-րդ օրը վերջապես սկսվում է ձնհալը։
Սկզբից վիրավորված երկու տղամարդիկ շատ հիվանդ են, և բժշկականի ուսանողները գիտեն, որ այլևս ոչինչ չեն կարող անել։ Ընդամենը մի քանի ժամում նրանք հայտնաբերում են, որ Կոկոյի թոքերը լցված են հեղուկով, սակայն սրտանոթային վերակենդանացման ոչ մի փորձ չի օգնում նրան շնչել, և նա շուտով մահանում է։ Երբ նրանք դուրս են բերում մարմինը, գտնում են նրա նամակը և պահում այն ապահով վայրում։ 36-րդ օրը եղանակն այնքան է բարելավում, որ Ռոբերտոն, Նանդոն, Տինտինը և Նուման մեկնում են նոր որոնումների, հագնելով հագուստի լրացուցիչ շերտեր, գիշերները գոյատևելու համար։ Շուտով Նուման սկսում է գլխապտույտ զգալ և վայր է ընկնում, ուստի նրանք ստուգում են նրա ոտքը և պարզում, որ վերքը վարակված է։ Խումբը կարծում է, որ պետք է նրան հետ տանեն, բայց Նուման ասում է, որ ինքը բավականաչափ ուժեղ է մենակ վերադառնալու համար և խնդրում է նրան շարունակել ճանապարհը։ Հենց որ Նուման վերադառնում է վթարի վայր, նա ուշագնաց է լինում։ Մի քանի ժամ անց նա արթնանում է և տեսնում, որ մյուս հիվանդ ուղևորը զառանցում է մահանալուց առաջ։ Հաջորդ առավոտյան խումբը սկսում է աշխատել նաև օդաչուների խցիկից սառույցը մաքրելու ուղղությամբ, այն օգտագործելու անհրաժեշտության դեպքում։ Նուման ցանկանում է օգնել, բայց չի կարողանում, որովհետև շատ թույլ է, ինչը նրան ստիպում է անօգուտ և հուսահատված զգալ։ Շուտով եռյակը վերադառնում է մեծ նորությամբ։ Նրանք գտել են ինքնաթիռի պոչը։ Մյուսների հետ մի քանի կարճ ուղևորություններ կատարելով, նրանք բերում են մեծ քանակությամբ մաքուր վերարկուներ, ռոմի շշեր, սիգարետներ և նույնիսկ շոկոլադ։ Նրանք նաև գտնում են ինքնաթիռի մարտկոցները, ուստի փորձում են դրանք միացնել օդաչուների խցիկին, ռադիոկապն աշխատեցնելու համար։ Մեծ աշխատանքից հետո նրանց հաջողվում է որոշակի խշշոց ստանալ, բայց ոչ ոք նրանց չի պատասխանում։ Օրերը նորից սկսում են անցնել, և խումբը տատանվում է դուրս գալ, քանի որ այնտեղ մեկ գիշեր անցկացնելը գրեթե սպանել էր իրենց, նույնիսկ լրացուցիչ վերարկուներով։ Նումայի վարակն ավելի է խորանում և տարածվում նրա ամբողջ մարմնով։ Պոչի մասում գտած սնունդը դեռևս բավարար չէ, ուստի նրանք ստիպված են լինում սկսել ոսկորները մսից մաքրել։ Այժմ դա դարձել է սովորական երևույթ և նրանց այլևս չի անհանգստացնում։ Գիտակցելով, որ իրեն շատ ժամանակ չի մնացել, Նուման դադարում է ուտել, որպեսզի մյուսներն ավելի շատ ունենան։ Նրանք փորձում են նորից սարքել ռադիոն, բայց լարերը կարճ միացում են առաջացնում, և նրանք հանձնվում են։ Իրենց կատաղության մեջ նրանք հաղորդագրություն են գրում ինքնաթիռի վրա, հաշվելով ողջ մնացածներին։ Պոչի մաս կատարած մեկ այլ ուղևորության ժամանակ խումբը զարմանում է, գտնելով անջրանցիկ գործվածք, որը ծածկում էր խողովակները։ Նրանք անմիջապես բերում են այն և սկսում են պատրաստել քնապարկ, որը թույլ կտա նրանց գոյատևել դրսի գիշերները։ Ավելի փոքր ռադիոընդունիչը դեռ աշխատում է, և նրանք լուրերով լսում են, որ թեև վթարից անցել է 58 օր, ռազմաօդային ուժերը ծրագրում են ևս մեկ օդանավ ուղարկել իրենց փնտրելու համար։ Վեճ է բռնկվում այն մասին, թե ինչպես վարվել։ Նրանցից ոմանք կարծում են, որ պետք է սպասել օդանավին, մինչդեռ մյուսները նշում են, որ իրենց երբեք չեն տեսնում այստեղ, ուստի պետք է գնան օգնություն փնտրելու։ Հուսահատված Ռոբերտոն պատռում է քնապարկը։ Դրանից հետո խումբը որոշում է շեղվել, թռչունների ձայներ հանելով, երբ տեսնում են նրանց թռչելիս, և նրանք գտնում են մի տեսախցիկ, որով մի շարք լուսանկարներ են անում։ Այդ գիշեր Նուման նրանց թույլտվություն է տալիս ուտել իր մարմինը, իսկ առավոտյան նրանք գտնում են մահացած։ Նրա ձեռքում մի գրություն կա, որտեղ ասվում է. «Չկա ավելի մեծ սեր, քան սեփական կյանքը ընկերների համար տալը»։ Այս բառերից ներշնչված Ռոբերտոն, Նանդոն և Տինտինը որոշում են նորից դուրս գալ։ Ստանալով նոր քնապարկը և մեծ քանակությամբ միս, նրանք սկսում են բարձրանալ դեպի արևմուտք, նպատակ ունենալով անցնել լեռը Չիլի հասնելու համար։ Գիշերը եղանակը շատ քամոտ է դառնում, ուստի նրանք անցք են փորում ձյան մեջ և մտնում քնապարկի մեջ, ինչը թույլ է տալիս նրանց գոյատևել մինչև առավոտ։ Երբ նրանք վերջապես հասնում են բավականին բարձր լեռան գագաթին, հուսահատվում են, պարզելով, որ դեռևս հսկայական քանակությամբ մղոններ կան անցնելու։ Մի պահ նրանք մտածում են հանձնվելու մասին, քանի որ չունեն բավարար սնունդ նման ճանապարհորդության համար, ուստի Տինտինը կամավոր որոշում է հետ վերադառնալ, որպեսզի սնունդը բավարարի միայն Ռոբերտոին և Նանդոին։ Ճանապարհորդությունը չափազանց երկար է և դժվար, բայց երկար քայլելուց հետո զույգը վերջապես իջնում է հովիտ, որտեղ գետինն ավելի շատ քարքարոտ է, քան ձնապատ։ Երբ Նանդոյի կոշիկը պատռվում է, Ռոբերտոն պարզապես ինչ-որ գործվածք է կապում դրա շուրջը, և նրանք շարունակում են ճանապարհը։ Մի երեկո ընթրիքից հետո Ռոբերտոն սկսում է փսխել, բայց Նանդոն սփոփում է նրան, և առավոտյան նրանք նորից շարժվում են։ Այս բոլոր ջանքերն արդյունք են տալիս, քանի որ նրանք ի վերջո գտնում են քաղցրահամ ջրով գետ և նույնիսկ մի փոքրիկ մողես։ Այդ պահին նրանք վերև են նայում և, ի զարմանս իրենց, տեսնում են ձիով մի մարդու, ով նայում է իրենց։ Նա գետի մյուս ափին է, և ջրի աղմուկը թույլ չի տալիս նրան ճիշտ լսել նրանց, ուստի, տեսնելով նրանց գոռալն ու ձեռքերը թափահարելը, նա նրանց կողմն է նետում թուղթ ու մատիտ։ Զույգը բացատրում է, թե ովքեր են իրենք, և տղամարդը վերցնում է թուղթը մի քանի զանգեր կատարելու համար։
Շուտով հաղորդագրությունը հասնում է օդային փրկարարական ծառայությանը, եւ նոր առաքելություն է ծրագրվում։ Տղամարդը վերադառնում է Ռոբերտոյի եւ Նանդոյի հետևից եւ տանում նրանց իր տնակը, որտեղ նրանք կարող են վերջապես պատշաճ սնունդ ուտել։ Ընդամենը մի քանի ժամում տարածքը շրջապատվում է լրագրողներով, ովքեր չեն վարանում անհարմար հարցեր տալ։ Երբ սա հասնում է լուրերին, վթարի վայրում գտնվող խումբը հուզմունքով է լսում, որ փրկությունը շուտով կհասնի, ուստի նրանք սկսում են լվացվել, հնարավորինս ներկայանալի տեսք ունենալու համար, եւ իրենց իրերը հավաքում են պայուսակներում, ներառյալ ինքնաթիռի կտորները, որպես հուշանվեր։ Երբ ուղղաթիռները վերջապես ժամանում են, իրենց հետ վերցնում են Ռոբերտոյին եւ Նանդոյին, որպեսզի նրանք հանդես գան որպես ուղեցույցներ։ 71-րդ օրը խումբը վերջապես փրկվում է, եւ նրանք լաց են լինում երջանկությունից, հենց որ տեսնում են ուղղաթիռները։ Ինչ որ մեկը ձայնագրում է ամբողջ փրկությունը, ներառյալ այն փաստը, որ խումբը պնդում է վերցնել իրենց պայուսակները, նույնիսկ եթե դրանց համար տեղ չկա։ Ընդհանուր առմամբ 16 մարդ է գոյատևել։ Քաղաք հասնելուն պես նրանց ընտանիքներն արդեն այնտեղ սպասում են նրանց դիմավորելու համար։ Այնուհետև նրանց տեղափոխում են հիվանդանոց, որտեղ հսկայական ամբոխ է սպասում նրանց հերոսներ անվանելու համար։ Բժիշկները ներս չեն թողնում լրագրողներին եւ լիարժեք հետազոտություններ են անցկացնում նրանց առողջական վիճակը ստուգելու համար, հատկապես երբ նկատում են նրանց մարմինների հյուծված կմախքային վիճակը։ Քանի որ նրանք հազիվ են կարողանում շարժվել, օգնում են միմյանց լոգանք ընդունել, այնուհետև նրանց ընտանիքները ստանձնում են նրանց խնամքը։ Յուրաքանչյուր գոյատևածին տրվում է իր սեփական մահճակալը, բայց այդ գիշեր նրանք դեռևս պայքարում են հետվթարային շոկի դեմ, ուստի հավաքվում են միասին, որպես մեկ խումբ քնելու համար։ Այս ֆիլմը ստիպում է տալ մի հարց, որից բոլորս վախենում ենք։ Եթե հայտնվեիր նրանց տեղում, այդ անմարդկային ցրտին ու առանց սննդի, կկարողանայիր անցնել այդ սահմանը հանուն ողջ մնալու ընկերներիդ փրկելու, թե կհանձնվեիր։ Գրեք ձեր անկեղծ կարծիքը մեկնաբանություններում, եկեք հարգանքով քննարկենք այս բարդ թեման։